Մետ աղջիկ է, ես վերջերս այն որ ամուսնու գործեր ընդունել որ անձրևի տակ չմնա։ Պատգամավորա, չէ՞։ Դրան ասենք, եթե պատում շատերը առաջի անգամ ենք նրան տեսնում կամ անում հասկանում եմ։ Ես մի անգամ վերջություն եմ արել։ ԿՊ-ի 71 հոգանոց խմբակցությունից 42-ի անունը ես չեմ լսել։ Ասենք որ ինքը պատգամավորա նույն ձևի աշխատ, որ ասում են ԿՊ-ն միանգամից այն առաջի պլանի վրայի խուլիգաններին ենք, չէ՞, ասենք ես մեկը թքելա հիշում ենք, այն մեկը կարտոշկայի մեջ օկա տշե, այն մեկը, չգիտեմ, մերը քֆուրա գրել ինտերնետում, այն մեկը ինքնա քֆուր գրել, այտենց իմանում ենք թե ովքեր են պատ մի 10 հոգու տենց ենք ճանաչում։ Այո։ Բայց այն մնացածներն էլի կան, է, դրանք իմի ահագինը մարդու նման են։ Որ տա ասեն, որ կանգնածնես, չես տարբերի ես, կա մարդա, թե ուրիշ կենդանատեսակա։ Բայց պատգամավոր է։ Հիմա բա պիտի այդ դրանց հետ աշխատենք, չէ՞, պիտի այդ նորմալ բացատրենք դրանց։ Չեն հասկանա, այնքան մանկավարժության գիրք կա։ Ես չեմ ասում կենդանավարժության մասին։